Ya Uğurcan bağır edeceğiz. Mira pek önecek. Bağır edeceğiz. Deyince Uğurcan testumek der. Մի մեկ ժամ մնացել է ընտրությունների ավարտին, որից հետո արդեն փակվելու են տեղամասերը ու սկսվելու է հաշվարկը։ Իմիջիայլոց ասեմ, որ չգիտեմ ինչի, վստահ եմ, որ այդ դեպքում էլ սապոտաժնիկներ լինելու են։ Ես այսօր բան ջան շատ էզիտա, հա, դեպքական բեջերվեստներ ինչն են, լավ անջան։ Ես այսօր հասցրել եմ արդեն մի քանի ահազանգերի հետքերով գնալ, ոչ բոլորն եմ իհարկե նկարել, որովհետև շատ դեպքերում այդ ամեն ինչը գիտեք ոնց է լինում, սենց ուղիղ չեն անում, էլի, սենց գյոզերով, մոզերով, ու այն, որ ոչ ենա ուղիղ դնես ասես, ոչ ենա չասես։ Այսպես վիճակներ, հա, երևի ովքեր որ գնացել են արդեն ընտրության, գիտեն ինչա կատարվում։ Շատ արդեն ձերբակալություններ են եղել, տարածներից են վտարվել, բայց միևնույնն է, չեմ ուզում հանկարծ թափեցնող ինչի ասեմ խոսքը, բայց ամեն դեպքում ես ասել եմ ու ասում եմ, ատում եմ այն մարդուն, ով որ այս պահին իր ընտրությունը այսօր արել է փողով կամ անձնական շահից ելնելով, ատում եմ, թող սախ կյանքում իմ դեմը չհելնեն։ Գումարած ես ամեն ինչին, ես դեռ երեք սրա մասին մանրամասնում էի, թե ոնց է լինում, որ կներեք, ես ուժերի անունները չեմ տալու, որպեսի ոչինչ խախտած չլինեմ, ամեն մեկը թող իր երևակայության հասկանա խոսքի ինչի մասին է։ Ես երեք ես ամեն ինչը մանրամասնեցի, նկարագրեցի, թե ձեր ընտրության չգնալով դուք ինչին եք նպաստում, ինչին եք նպաստում։ Այսօր եղել են դեպքեր, երբ որ մի 3-4 հոգու անձամբ ես եմ տեսել, որ եկել են ու ոչ մեկին էլ չեն ընտրել, բայց եկել են, գրանցվել են, գնացել են, չգիտեմ, այդ թուղթը ճղել են, ինչ են արել, մի խոսքով, այսինքն, բայց եկել են ընտրության, ընդհանրապես չգնալ ընտրության, Ժողովուրդ ջան, այս այդ պահը չի։ Մյուս ուժերը բավականին ուղղորդված, կենտրոնացած, մոբիլ բավականին ուղղված, իրանց գործանում են ու այնտեղ իրենք բացականեր չունեն։ Իսկ մենք ժողովուրդն ենք, գնում ենք դեպի ժողովրդավարական Հայաստան կերտելու ճանապարհով, ու մենք ժողովուրդս պասիվություն ենք դրսևորում։ Այս պահի դրությամբ մոտավորապես 50-50%-ն է մասնակցել ընտրությունների, դա այսօրվա համար վատ ցուցանիշ է, կարող է 10 տարի առաջ էդի նորմալ էր, կամ 10 տարի հետո էդի նորմալ լինի, այսօրվա համար էդի վատ ցուցանիշ է, ես չէի պատկերացնում, որ ես է, ամեն դեպքում գոնե ես իմ պարտքը փորձում եմ կատարել հավուր պատշաճի, բայց վերջնահաշվարկում չգիտեմ, ինչեր կլինեն դեռ, ինչեր չէ, ինչ նախապատրաստած դեռ կլինեն, որովհետև առավոտվանից շատ տեղերում դիտավորյալ եղել են կուտակումներ, ոստիկանությունը ընդհանրապես արդեն չէր հասցնում, ու տեղեր կան, որ այնքան քիչ ուժերով էին, որ ապուշ կտրած նայում են դեմքի, չեն կարող հասկանան ինչ պիտի անեն, ինչ չէ։ Հետո այնպես է, որ եթե լինում է բողոք, միայն նախագահը կարա բողոքի, նախագահն էլ, եթե օրինակ եղավ մի հատ ընտրատարածք, որտեղ որ կոնկրետ նախագահը այլ կուսակցությունից էր, բանը վստահված անձը մոտենում ասում է կուտակումների համար, որպեսզի սա ընդունի գիտությունը դիմի ոստիկանության, որպեսզի ոստիկանությունը կարգավորի, այս բանը հանձնաժողովի նախագահը կռիվ է սարքում, ու տենց էլ ինքը մենակ կարա ոստիկանության դիմի ու չի դիմում, պատկերացիք, չէ՞, ոստիկան էլ ընդեղ կանգնած, ասում թող դիմեն, անեմ, այսպես բաներ են եղել, շատ բաներ հասրինք տենանք, հավատացեք արդեն ուղղակի շունչս փչում է, ասենք լրիվ ջրի մեջ կորած, գեր հոգնածությունն է մի հատ այլանդակ ձևի, բայց ես կոչ եմ անում ժողովրդի այն հատվածին, ովքեր դեռ չեն գնացել ընտրության, խնդրում եմ ձեզ,
Ուղղակի խնդրում եմ։ Էլ ոչինչ հետ չեք բերի։ Ունեք դեռևս 1 ժամ։ Գնացեք ընտրության։ Կատարեք ձեր քաղաքացիական պարտքը։ Ինչպեսին դա կլինի, դա ձեր խղճի առաջ եք դուք պատասխանատու։ Ես ոչինչ չեմ կարող ասել։ Բայց ձեր ներկայությունը ընտրության վայրում օդ ու ջրի պես հարկավոր է։ Կամ ձեզ այդ որ ասում, կամ թույլ եք տալի, որ դուք լինեք մաշվածների մեջ, այն որ ասում, որ միջով քոքը մաշացնելու ենք, կամ դուք թույլ եք տալիս լինել մաշվածների մեջ, հիասթափություններ, չգիտեմ, ինչեր էս կոմ են կոմ, այդ ղզիկ բաների թարգը տվեք, այսօր դրա տեղը չի, դրա վախտը չի, օյոյիներ անելու վախտը չի, այսօր կոնկրետ քաղաքացիական շատ լուրջ հակասությունների ու ծանր դիմադրությունների կիզակետում ենք ու որոշել անմասը մնալ, հետո ինչ կլինի թող լինի, դա քաղաքացու, երկրի քաղաքացու դրսևորում չի, ես տենց եմ կարծում։ Դա Աստված որպեսի առողջ գիտակից մասան ամեն դեպքում իր ընտրությունը արդար առած լինի, ես հավատում եմ, որ բայց այդ դեպքում էլ չգիտենք ով ում ընտրել, բայց որ ուղորթումները անտանելի շատ են եղել ընտրատարածքներում, ընտրատեղամասերում, դա ակնհայտ է, դա ուղղակի կույրա պետք լինել, որ չտեսնել դա։ Պատկերացրեք այսպես, մոտ 3-4 ուժի ներկայացուցիչներ, ասենք վստահված անձեր, ամեն ներկայացուցիչը կարող ունենա 2 վստահված անձ, հասկանում եք, չէ՞։ 3-4 ուժի ուղարկած 2-ական վստահված անձը անմա 6 կամ 8 հոգի, ու երբեմն այդ աժուտաժը, որ ուզում են ստեղծել, հակազդելու ունենում ենք 2 հոգի կամ 3 հոգի կամ մաքսիմում 4 լավագույն դեպքում, լավագույն դեպքում։ Անձնաժողովի անդամները չեն կարող խառնվել, վստահված անձերը իրենց սև գործը անում են, մանավանդ եթե տվյալ թաղի բնակիչներ են։ Այնպես որ դեռ մի ժամ կա, ժողովուրդ ջան, դեռ 1 ժամ կա, պետք է հասցնել, պետք է հասցնել ու գնալ։ Ես հետա նոր եկա, մի փոքր շունչ քաշեմ, որովհետև ամբողջ օրը պտտվել եմ ամբողջ համայնքով, շատ զանգեր եմ ստացել այլ համայնքներից, չէի կարող ուղղակի կիսվել այդքան տեղ, բայց իրականությունը դա է։ Անգամ մի տեղ էլ երևի նախորդ լայվը տեսակ, որ արեցի, այդտեղ ամենա ընդհանրապես առավոտյան այնպես ստացվեց, որ տեսեք, 25 քվյա թերթիկ են, չէ՞, տալիս, այդտեղ հերթա գոյանում, պիտի ամեն մեկի մոտենալուց 25-ը հաշվեցվի, տվեցվի, այդտեղ հերթա գոյանում ու լինում է կուտակում, մարդիկ դրսում սպասում են եւ այլն եւ այլն, հիմա արդեն թեթև է, հանգիստ կարող եք գնալ գալ, բայց առավոտյան ծանրաբեռնված էր, ու այդ ծանրաբեռնվածության մեջ մարդիկ սաբոտաժներ էին անում, անգամ ընտրողներին էին վիրավորում, ասում ես որտեղից ես, ասում եմ մի անուն, հետո պարզվում է լրիվ ուրիշ տեղից է ինքը, ու չնայած ինձ համար նույն տեղից է, հետո այն մյուսնա մի անուն սկսում ասա, դա դե որ տենց է էսել էսել է, բայց ընդեղ մի հատ քարտուղարու է, ես ստաց իմիջալուց ասեմ, սուտ իմ մասին էր, իմ մասին կատարյալ սուտ, իմ գործողությունների հետ կապված կատարյալ սուտ հորինես տեղում այն կնիկը, այն որ բոլորդ էլ ճանաչում եք ով է, ինչ ախի է, ես էլ եմ շատ լավ ճանաչում, տեղում, ասում եք գնել ինձ քաշքշես, բեջում, ես այդ թեմայով անպայման իրա հետևից գնալու եմ դատարանել ու այդ ձայնագրությունը նայել եմ տալու, ինքն էլ չնայած ասում էր, ես էլ նկարած ունեմ, ստիպելու եմ, պարտադրելու եմ, որ թող ցույց տա, որովհետև ես ոչ մեկի այնտեղ մատով անգամ չեմ կպել, անգամ երբ որ այն մյուս կիսա հիվանդ կիսա խելագարը փորձեց անպատվել, ես հասկացա, որ սրանք մի բան սարքում, մատով չեմ կպել ոչ մեկի,
մատով, այն էլ կնոջ, ասենք հաստատ չէի կպնի, այն էլ բեջը պոկ եմ վրա այդ, ու ես ու այդ ավիճակը, դե տեսնում եք արդ գործնախարարների մասին, այդքան 7-8 ամիս խոսում էի, թե դրանք ով են, ինչ են խի են, ինչ են սփյուրքի մեջ, այդ ստերն ու ցեցերը տարածում, այսօր իրանց ընտրությունների արդյունքները տեսակ բոլորդ, արդ գործնախարար բոլոր դեսպաններից ընդամենը, բոլոր դիվանագետներից ընդամենը 4-ն են ԿՊ-ին ձայն տվել, մնացածը 2 այլ ուժերի հայտնի, Մի խոսքով հարկավորա ժողովուրդ ջան, հարկավորա որ ասեք ձեր հարևաններին, հարազատներին, բարեկամներին, ընկերներին պարտադիր, թող ստիս մտիս բաներ, թող գնան, չգիտեմ ում ուզում են ընտրեն, թող ստիս մտիս բաներ չխոսան, թե մենք գիտեք, այս ընտրություններ, ոչ ներ, այտենց բան չկա, հիմա դրա վաղտը չի, հետո վաղը գլխներին են տալու, ուշա լինելու, դիմեք, ստիպեք, խնդրեք, ну ստիպել ասում եմ ընկերաբար ստիպեք, չեմ ասում բռնեք թե ու ոտիս տարեք դրեք ընդեղ էլի, ամեն ինչ հորդորեք որպեսի մասնակցեն ընտրություններին բոլորը, ում հնարավոր է, շնորհակալություն, ես մի փոքր շունչ քաշեմ ու հեսա մի ժամից արդեն հաշվարկներն են սկսվելու տեղամասերում, ես գիտեմ որ մի 2-3 տեղ արդեն աշխատում են գոնե իմ անձի վրա, գոնե ինձ արանքից անելու վրա, ես չգիտեմ որ մի տեղամասում կմնամ, կարող է ոչ մի տեղ էլ չմնամ, ես ուղղակի դրսերում լինեմ, որպեսզի հանկարծ չֆիքսվի այլ բաներ, դրսերից նայեմ տեղամասերին, չգիտեմ դեռ կորոշենք որը ավելի ճիշտ ու պետքական կլինի, բայց ամեն դեպքում խնդրում եմ դիմեք ձեր բոլոր ծանոթներին, հորդորեք որպեսի մասնակցեն ընտրություններին արդար ազնել ձեղկուն կերպով, շնորհակալություն, համբուրում եմ բոլորիդ, չգիտեմ, չեմ կարա ասեմ ոնց կլինի, բայց մի բան կլինի, առայժմ.